Պարոն Պետրոսյան, ճիշտն ասած, մեզ բոլորից հետաքրքրում է, թե սահմանային իրավիճակ Իշխանասարում ինչպես է, ինչ տեղեկություններ ունեք, արդյոք հակառակորդը սադրանքների չի դիմել։ Մենք հետաքրքրում ենք ամբողջ ժողովի ժողովրդի, Իշխանի ժողովրդի հետաքրքրությունը։ Հրապարակը ոնց է։ Ավելորդ խոսակցությունները վերջացնում են։ Իսկ ընդհանուր իրավիճակ ինչպես կնկարագրեք, արդյոք պատրաստված եք հակառակորդի յուրաքանչյուր սադրանք կանգնացնելու, տրամադրությունը բնակիչների մեջ ո՞նց է։ Հաղթական տրամադրությամբ ոչ մի ավելորդ բան, ոչ մի բան, հաղթական տրամադրությամբ, այսինքն ժողովրդը պատրաստ է, ամեն ինչ պատրաստ է, իհարկե ոչ պարտության։ Վերջին իրադարձություններից ելնելով, բնակիչների արդյոք չեն դիմել արտագաղթի կամ գյուղից դուրս գալու ելքեր։ Ինչ արտագաղթ, դեռ պատրաստություն ունեն Ղարաբաղից եկածներ։ Իսկ Ղարաբաղից քանի բնակիչ է եկել, որ ձեր գյուղում տեղ ոչ մի անգամ։ Եվ իհարկե հիմա ես ինձ հետաքրքրում, որ հետ են գնացել։ Այսինքն դիրքերից հետ են գնացել։ Իհարկե։ Դարձել են ժողովի դրասարանի կողմը, մոտ 35-40 համարոս ապրում են դիրքերը։ Իսկ այդ դիրքերը, որ իրենք հետ են գնացել, ում հսկողության տակ է մնացել։ Մերոնք են չգնան դեմարսեն, որ ոչ իպան չի կան դեմարքուրսին, որ ակուրատնի, ախան, ոչ կրակոս, ոչ տխկոս, ոչ իպան չգնան։